Էն օրսպես այդպես Կիքսն Բոլոլայի 4-րդ եթերաշրջանի 6-րդ սերիայից Կիքսը ուղարկել է Վահե Խոսրովյանը իմ Instagram-ին, ի դեպ Վահեից առաջ էլի էին ուղարկել Կիքսը, բայց ով որ ուղարկել էր բաժանորդագրված չէր, դուր համար հաջորդը Վահեն էր։ Բաժանորդագրվեք Սայաթ.Ծոպլոգ Instagram-ին, դուք էլ Կիքսեր ուղարկեք անպայման, բաժանորդագրվեք նոր ու նայում ենք էս Կիքսը, տեսեք, սկոչը ձեռքում է էս Կարենի, գնացինք։ Սկոչին նայեք։ Սենյակում էլ բոլոր սուր անկյունները սկոչի։ Տերեմ, սկոչը ձեռից կորավ։ Այս բոլոր սուր անկյունները սկոչել են, պարոն գնդապետ։ Ոնց։ Բալայի արմունկները։ Դու տես։ Ստեղ էլի սկոչը հələ չկա։ Մի կադրը կփոխվի։ Արմունկները ինչ սուր ա։ Տերեմ, սկոչը էլի ձեռը կհայտնվի։ Լավն էր, թոտոլ, մսոտ էր։ Շատ կսիրեմ սպես մսոտ կիքսեր։ Դուք կտորեմ ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Սիրելիներս, դուք էլ ուշադիր եղեք։ Դե բաժակը շրջավ։ Եթե կիքսեր կնկատեք, ուղարկեք Սայաթ.Ծոպլոգ Instagram-ին։ Ալայի արմունկները։ Դու տեսել ես ալայի արմունկները ինչ սուր ա։